Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի նախաձեռնությամբ պետական բյուջեի միջոցներով միջին նորոգման աշխատանքներ են իրականացվում Սևան Վարսեր 3,3 կիլոմետր մարզային նշանակության ավտոճանապարհի վրա, որի պայմանագրային արժեքը կազմում է 179 միլիոն 970 հազար դրամ։ Իրականացվել են փոսային նորոգումներ, ճանապարհի ասֆալտբետոնե ծածկի հարթեցնող շերտի տեղադրում, միաշերտ ասֆալտբետոնե ծածկի վերին շերտի տեղադրում 5 սանտիմետր հաստությամբ 21986 քառակուսի մետր մակերեսով։ Կիրականացվեն նաև ճանապարհի կողային առուների և կողնակների մաքրում և վերականգնում։ Ավարտական փուլում նախատեսված են իրականացնել նաև ճանապարհային նշանների կահավորում և գծանշում։ Շինաշխատանքների կապալառու կազմակերպությունը Ճանշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Արդյունքում Սևան Վարսեր 3,3 կիլոմետր մարզային նշանակության ավտոճանապարհի նորոգմամբ լրացվում է բարեկարգ և ներկայանալի փողոցների շարքը։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Գեղամահուր։